Pan Pašinjan, kompetentum. Ne mi da tarafsızlık, Baron Pašinjan. Baron Pašinjan. Հարցը տվելեք, լսեք պատասխանը։ Երուսում դալիչում։ Հագիստ։ Պարոն Փաշինյան, դատարեցրեք։ Ես առաջարկում եմ դալ։ Պարոն Փաշինյան, լավ։ Հանգստացեք։ Պարոն Փաշինյան։ Ես Տիկին Հովանիսյան, երեխություն։ Ես առաջարկում եմ գործընկերներին, պարոն Փաշինյան, ձեզ էլ խնդրում եմ, պարոն Փաշինյան, լսեք ինձ, նիստը ես եմ վարում, էլի, ես էլ ձեզ հորդորում եմ, հարցը տվեք, ու հարցից խոսեք, նույն բան է, որ 10 անգամ կրկնում եք, ձեր քաղաքական քշերը դրանից չի ավելանալու, խնդրում եմ, հարցը տվելեք, թող պատասխանի, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան։